Ishima sinuzun enkvatmelzes, katarvele ayn zhamanak, yerp apstamnere fidastroi ghekavarutyamb paykharum eyin diktator Batistayi dem. Եթե նա քաջ մարդիների եղբայրներից է կգնար լեռները և կկրվեր սրանց դեմ։ Խոսե։ Ես Հիլարիո, նա ապստամբեր, ոչ թե դավաճան, նա եղբայրներիս կողմն էր։ Դու չէիր կարող իմանալ, երևի նրան օգնում էին, քույրդ, գուցե և մայրդ, նա ինձ էլ էր օգնում, հայրդ նույնպես, ասենք չէ, նա դժվարդ է, այն օրից ինչ ես ապրում եմ ձեր տանը, նա աչքը չի կտրում մեզանից։ Անընդհատ նույն բանն է ասում, որ մենք դեռ փոքր ենք, չենք կարող կրվել, ամեն մեկը մի բան անում է, իսկ ես ու դու նստել ենք տանը, ես կփախչեմ լեռները, այսօր, հենց այս գիշեր։
Տաների հետ գնա տուն, ես կմնամ Մարիայի մոտ. Ես չկամ մեր դժբախտությունների, նրանք գազաններից էլ վատ են, բայց ես բոլորը չի ներվի նրանց, չի ներվի. Ես կգնամ Լեռները, Աբստամների մոտ, եղբորս մոտ. Դու? Քո ժամանակը դեռ չի եկել. Երբ մեծանաս, այն ժամանակ էլ կգնաս. Վախենում եմ տղաների համար. Կարծում ես ես չեմ վախենում, նրանց չի կարելի մենակ թողնել. Իհարկե. Դե գնանք. Դանակները տեղում չեն, թակցրել են։ Առանց զենքի չեն կարող գնալ։ Բայց դու ինքդ էիր ասում, Խիլարիո։ Չգիտեմ, լավ եմ անում, թե չէ, հայրդ ապաստան տվեց ինձ, իսկ ես փախչում եմ, և քեզել հետ եմ տանում։ Ուզում ես առանց ինձ գնալ։ Ույսը բացվեց գրողը տանի, զինվորները, ինչպես ասնենք են կողմը։ Ձորով գնանք։ Ձորով?
Ուրայ գնում։ Եղեք հանքելու։ Ջրի մեջ, հա։ Եղբիտա։ Հետո սրանց կգտնենք ապստամների մոտ։ Վախենում ես երեխաների, ձայնդ կտրիր։ Մոտներս եք կար, չկար։ Այստեղ ես եմ հրամայում։ Արա, կորեկտուն։ Բարեկեցրու։ Պետի ասենք մերոց։ Կգնամ բատիստականների մոտ, այնտեղ անպայման զենք կճարեմ։ Իսկ ես ինչ անեմ։ Դու։ Դու էլ կգաս ինձ հետ։ Խելարի։ Հիլարիո, խոսք տուր, որ մենք միշտ միասին կլինենք։ Այո, իհարկե։ Միշտ միասին կլինենք։ Ինչ խոսենք այդ մասին։ Երբ դու ապստամների մոտ էիր, շատ էիր վախենում։ Վախենում էի։ Իհարկե, խաղալի քո չէր։ Հիմա գբաց են։ Ոգնեք նրան։ Լսում եմ։ Արակ, արակ։ Անդրիկը սարչում է։ Արակ, արակ։ Արակ։ Սարասյուն։ Առաջ։ Լսեցիր։ Ինչ նշանաբան ոտ կցավեցի։ Ուզում ես մտնել ամրոց։ Չգիտեմ ոտ մտնեմ, նշանաբանը չլսեցինք։ Լուս արձակ միացրին, մեզ են ձեդ էր պակաս։ Մենակ մի կողմի վրա եմ ուզ գծում, մեզ չեն տեսնի, ինչ կան կուզես մանարի։ Արգիր, մանգալու ժամանակ չի, բաղջենք այստեղից։ Պատրաստված է ամանում։ Ուզում ես թաքնվել էստեղ։ Ահա, լավ տեղը։ Նրանք հարբած ժամանակ էստեղ ով են ասնում։ Թաքնվիր։ Մեկն էլ է գալիս։
Ջո։ Թողանցնի ձերք չտաս նրան։ Լսում ես։ Սպասիր։ Ինչու՞ չմնացի այնտեղ։ Հենց էպես, ծանձրացա։ Ոչինչ դուրս չի գա, Խելարիո։ Քեզով ասաց։ Ինչի մասին ես մտածում։ Եղբորիս մասին, նա այս կողմերում է։ Ապստամների մոտ սարերում, երևի մորուքն այսքան է դարձել, որ տեսնեմ գուցե չճանաչեմ, շատ վաղուց չեմ տեսնել, բայց այս անգամ ես նրան անպայման կգտնեմ։ Մի անգամ, երբ ես փոքր էի, բարձրացա մեր փայտանոցի կտուրը, իսկ կտուրը փտած էր, քիչ մնաց փլվեր, շուրջս մարդիկ հավաքվեցին, բայց ոչ ոք չկարողացա օգնել։ Վերջապես եկավ եղբայրս, նա մոտեցավ փայտանոցին, ձեռքերը մեկնեց դեպի ինձ և միայն մի խոսք ասաց. «Թռիր»։ Եվ ես ցած թռա։ Այն ժամանակից այսքան էի։ Գուցե նայել այնտեղ է, որտեղ իմ եղբայրներն են։ Չեր փոքում։ Դուք ճանաչում եք նրան։ Ոչ։ Ինչի արինոտ ձեր ձեռքը։ Դատարկ բան է, ապակին կտրեց, հենտեղ տուրու դմփոց էր։ Տարօրինակ է, Կապրալ, որ դուք բոլորից ավելի հաճախ եք ունենում նման պատմությունների մեջ։ Իսկ հետո զարմանում եք, որ չեն վստահում ձեզ։ Ես տեսել եմ ինչ-որ տեղ։ Ով է քեզ ուղարկել, Ֆիդելի ապստամները։ Դուք Սանտիագոյից չեք։ Ով է քեզ ուղարկել, պատասխանիր իսկույն։ Ոչ ոք չի ուղարկել։ Քո ինչին էր պետք ատրճանակը։ Ես ուզում եմ գտնել իմ եղբորը, նա Լեռներում է, իսկ առանց զենքի… Ինչու հիշեցիր Սանտիագոն։ Հեռացիր շուտ։ Զբոսնում ես քնելուց առաջ, կարծում էի զորանացում ես, նստիր տանեմ, ինձ պետք չէ քո տաքսին։ Կամելա, հաճախ ես մնաք շորժում։ Դա վատ կվերջանա։ Հելարիո, ես ուզում էի քեզ օգնել, բայց մեքենան մոտեցավ։ Ինչու ետ վերա տրճանակը։
պետք է փախչեի, նա չէր կարող քեզ հասնել։ Ինչու ես լռում։ Դու կապրալ են տեսար։ Դե իհարկե, հսկա էր, բայց դու հաղթեցիր նրան։ Ինչ ես մտածում նրա մասին։ Մտածելու բան չկա, նա սրիկա է, բատիստական խոս, թյու։ Սխալվում ես խոսը, նա ինձ փրկեց սպայից, ես մեջքով էի կանգնել, դրա համար էլ նա ինձ հրեց։ Նա վախեցավ քեզնից, որովհետև առանց զենքի մնաց, չէ որ դու խլես իր ատրճանակը։ Լավ, գնանք այստեղից։ Հոզը։ Այստեղ շատ լույս է, անցնեք են կողմը։ Հոզը։ Ինձ թվում է, որ նա իմ եղբայրն է։ Ով, այդ կապրալը։ Ահա։ Պատիստականը, բայց դու ասում ես եղբայրը տապստամների հետ է, ինչ գործ ունի այստեղ։ Ուրեմն դու մեզ խաբում էիր, հա, և հորս և մորս։ Հիլարյո, դա ճիշտ չէ, դու սխալվում ես։ Հիմա ինչ անենք, զենք չճարեցինք, ստիպաստուն գնանք։ Եղբայրս գնաց բատիստականների մոտ, որ մենք հաղթից չմեռնենք։ Մորս մահից հետո ես գնացի Սանտիագո, ուզում էի գտնել Կամիլոին, բայց նա այնտեղ չէր, ասացին գնացել է լեռները։ Ապստամների մոտ, իսկ դու ասում էիր, որ հարբած բատիստականի եղբայրդ է, հայրդ նա լսեր։ Սերժանտը նրան Կամիլո անվանեց, եղբորս անունն է։ Իսկ ուծ է, նա մեր կողմն է, ոնց ասեմ, հոգով ապստամբ է։ Հոգով, նա ոչ ինչ էլ չի, նա վախկուտի մեկն է։ Հոզը, գիտես ինչ։ Ուծ է, դու է կգնաք բատիստականների մոտ։ Հոզը, Հոզը, ներ իր ինձ, ուծ է նա չի, իսկապես նա չի։ Ներիր։ Դե, լավ։ Հիմա ինչ անենք։ Լավ, գնանք տո։ Ես չէի կարծում, որ այսքան դժվար կլինի։ Իսկ դու ինչ կասես ծնողներիդ, Խոզե, հա? Հիլարյո, գիտես ինչ մտածեցի, վերադառնանք տուն, որ մեզ ոչ ոք չնկատի։ Ես կատվի պես ներս կմտնեմ և կվերցնեմ եղբայրներիս լուսանկարը։ Ինչի համար։ Չի որ մենք զենք չունենք, լուսանկարը մեզ համար անցաթուղթ կլինի։ Ափսոս, որ քո եղբոր նկարն էր քեզ մոտ չի։ Հա, շատ ափսոս։ Մի կերպ կանցնենք, մեկն էլ բավական է։ Գուցե, բայց ես ինքան էլ չեմ հավատում։ Դու այստեղ սպասիր, ես հիմա կվերադառնամ։ Խոզե, վաղը կվերցնես նկարը, ես հիմա դառնում եմ այնտեղ, պետք է պարզեմ, նա իմ եղբայրն է, թե ոչ։ Բայց չէ, որ դու համաձայնվեցիր, Հիլարյո, սպասիր, ես էլ եմ գալիս, համաձայն ես։ Լռել, կատարել հրամանը, առաջին ջոկատ պատրաստ։ Լսում եմ։ Նստել մեքենաները։ Լսում եմ։ Հերթափոխի։ Ոչ, զբոսնելու։ Garak!
Ձերքերը ծծրակ ինքան միս։ Շարժվի։ Ես իմա։ Կասկածել է տիպը։ Ուզում էր մոտել Աշխարհասյանը։ Մոտը զենք կար։ Ոչ, բռնդիր թողքով չի։ Սրանց հետ կատակել չի կարել։ Բռնդիր։ Լսիր, դու սրան չես ճանաչում։ Չունեմ։ Հինգ արկղ փամփուշ, ստորագրեք ընտրում եմ, սերժանտ, ստորագրեք։ Հինգ արկղ, ինչ է ացի փոխարեն փամփուշտ է գուտում։ Գիշերները, սերժանտ, հիմնականում գիշերները։ Կրակում եք հենց այնպես, որ չքնեք։ Դու սրան ճանաչում ես։ Չէ։ Դուք դեռ այստեղ եք, ասացի դուրս գրեք։ Սպասեք։ Մենք ծանոթ չենք։ Չէ։ Իսկ ուցե ծանոթ ենք։ Ես ձեզ չեմ ճանաչում։ Իսկ ես ճանաչում եմ քեզ։ Երեկ դու չէիր կամրջի վրա։ Հա՞։ Համենայն դեպս քեզ նմաններին պետք է գնդակահարել։ Սատանան գիտի։ Որտեղից հայտնվեց։ Հիմա կիմանանք։ Սպասիր այստեղ։ Կապիտան, ձերբակալել եք մի տղայի։ Դարձյալ նույն տղան է։ Այո, ինձ թվում է, որ նա է։ Հայտնեք այն կապրանին, որի ատրճանակի վրա ցուլի գլուխը, ես ուզում եմ խոսել նրա հետ։ Այո, սանա է, անոնդ։ Խիլարյու։ Ով է կո հայրը։ Բան որ էր պլանտացյաներում, նա մերավ։ Հիմա ես խոզե են ստանն եմ ապրում, խոզե ոտերի։ Դու եղ պայրուն ես։ Չէ։ Դու ճանաչում ես կամելու կալսատո պրալին։ Չէ։ Իսկ դու քույրուն ես։ Չէ։ Ուրեմն դու ոչ քույրուն ես, ոչ եղբայր։ Չէ։ Դու եղել ես ապստամների մոտ։ Չէ։ Դա կարող է վատ վերջանալ։ Դու որևէ առաջադրանք ունեիր։ Չէ։ Ուրեմն դու ոչինչ չգիտես։ Տարեք սրան։ Ժամապահ։ Տարեք։ Նա ստում է, կապիտան։ Կալցադոն ինձ ասել է, որ եղբայր ունի, իսկ դուք նրան տեսակ այդ տղայի հետ, այնպես որ ամեն ինչ պարզ է։ Դուք կարող եք գնալ։ Սերժանտ, կարծեմ ես ձեր կարծիքը չհարցրի։ Լսում եմ։ Գարակ, հիմա փորձիր գտնել նրան։ Նա վաղուց արդեն փախել։ Հրամանը, հրամանը։
Գրո վտանի։ Գուցե զենք են թողել։ Միայն զգուշեր իր։ Ես վախեցա, երբ տեսա ձեզ։ Այո։ Չէի կարծում, որ այստեղ եք։ Նրանք էլ չէին կարծում։ Դու ինչու եկար այստեղ։ Որ կրվեմ թշնամիների դեմ։ Ահա թե ինչ։ Դու դեռ փոքր ես, մի քիչ մեծացիր։ Ես վախկոտ չեմ։ Այդ լավ է, բայց մեզ համար քիչ է։ Իզուկ չգնացի, լավն է, չէ? Այո, մենք ջոկատ ենք ընդունում, միայն նրանց, ովքեր զենք են բերում, դա օրենք է։ Տուն գնա տղաս։ Ես ձեր կողմից եմ, հիմա ես կապացուց եմ, ահա լուսանկարը։ Բայց դա չի կրակում։ Այստեղ Ռոբերտ և Ռաուլը իմ եղբայրներն են, նրանք ձեր ջոկատումն են։ Այս առաջինը Ռոբերտոն է։ Ահա։ Իսկ հետևում աչից Ռաուլն է։ Ահա։ Այո, այո, գիտեմ նրանց։ Դե լավ, գրանք, տարեմ քեզ հրամանատարի մոտ։ Չէ, հրամանատարի մոտ առանց զենքի չեմ գնա։ Դե գնանք, կամ գուցե դու ուզում ես տուն գնալ։ Բան ասացիր, ես պիտի տեսնեմ եղբայրներիս և վերջ։ Սրանք մեր պահակներն են, շուտով կհասնենք ճամբար։ Ողջույն։ Ողջույն։ Ողջույն, ողջույն։ Դա ինչ ռազմություն էր։ Հինգ բատիստական էին։ Երկուսին սպանեցինք։ Բարի օր, բարեկամներ։ Բարի օր։ Հիմա ճանապարհ կտանք։ Վերջ, ճանապարհ ազատ է, գնացեք։ Որտեղ է հրամանատարը։ Իր մոտ, վրանում։ Ուզենքը տուր Խուանին։ Խուան։ Արի աշտեղ։ Տուր նկարը, հիմա կբերեմ։ Շիմասայիմն է։ Բայց ողից գնդակ չի թրջում։ Ոչինչ, գնդացրի նման կգործի։ Լավ ավտոմատը, ապա միցիս տուր։ Նոր սիստեմի է, ամերիկյան։ Հետ տուր։ Այդ դու ես։ Ռոբերտո։ Ռոբերտո, այդ ինչ է քո տեսքը։ Զեկուցիր ինչպես կարգն է, սա մեր հրամանատարն է։ Ռոբերտոն հրամանատար է։ Դու ինձ տուն չես ուղարկի, չէ, ես կարող եմ նալ այստեղ։ Դա մենք հետո կորոշենք, բոլորս միասին։ Տանը բան է պատահել։ Չէ, չէ։ Դու երևի քաղցած ես։ Խոզե, արի այստեղ։ Գնա։ Սա իմն է, հիմա, հիմա, հավանում ես? Շատ։
Navirum am kes. Cisht. Ceașe patraste. Amere. Arkes gatal, bari khorjak. Shrakalchi. Kes ayrik ne uarkel. Mayrik na rokhche. Ничего я сварю. Хозе. Хозе. Истина гиден, ворду айстерес. Ер дугнаци бач вок чимаца. Нема хоск ним масинше. Ер ке станиц гнаци... Ес артен медзе. Айстер дуан кару медз чес. Ишти. Անեմ կնացնեմ։ Գնա քնիր։ Առաջիմ կմնաս մեզ մոտ։ Գնա, մի վախեցիր։ Ինչ անենք սրա հետ։ Տես։ Այսպես։ Այ կարելի ասել հերոսյան կողին է։ Ինչու։ Այստեղ քնում է քո եղբայր Ռաուլը։ Իսկ հիմա նա ուր է։ Գնացել է մարտական առաջադրանքի։ Այսպես, քնիր ախպերս։ Ինչի արդիվ է այս հրավարությունը։ Հաջողորդողության արդիվ։ Մենք ամբողջ օրը հսկում էինք դրանց։ Վերջապես բռեցինք երկուսին և բերեցինք մեզ հետ։ Իսկ մեկ իր կամքով եկավ։ Զենք ճարեցիք։ Մի հրացան։ Տուր Պաուլոին։ Ես արդեն ունեմ։ Ես էլ ունեմ։ Ինքս եմ ճարել։ Լավ։ Այս ո՞վ է։ Խոզե։ Մի տես է, ինչպես է մեկնավել։ Եկավ մեծ Ռաուլը և խանգարեց իր փոքր եղբոր քացր քուրը։ Այ դու։ Դու որտեղից եկար։ Այ այնտեղից։ Ընկերները երևի քեզ սերեկները թաքցնում են, որովհետև դեռ մորուք չունես։ Իսկ ու բերանից դեռ կատի հոտ է գալիս։ Դու այդ մասին մի մոռան ախպերս։ Լսիր, որտեղից հայտնվեցիր։ Այն դրից։ Դու էլ ես ինձ նման տնից պախել, հա։ Հապա ինչպես։ Ռաուլ, նրանք ինձ ուզում են տուն ուղարկել։ Դե իհարկե, և մեծ Ռաուլը պետք է քեզ օգնի։ Ոչինչ, մի հուզվիր։ Քեզ մոտ հյուր կա։ Եղբայրս է։ Դու մենակ ես եկել։ Այստեղ մենք բոլորս էլ մեկ-մեկ ենք եկել։ Նրանք չեն ուզում ինձ այստեղ թողնել։ Քնիր, բամբինո։ Երեխաները պետք է գիշերները քնեն, ես քեզ կվերցնեմ իմ ջոկատը։ Ինչ, դու ջոկատ ունես։ Դե իհարկե։ Խոզե, իսկ որտեղ է քո ընկերը, Խիլարիոն։ Նրա անունը Միտուր, բատիստականների մոտ գնաց։ Հիմա ես գիտեմ թե ով է նա և չեմ ուզում նրա ընկերությունը։ Իսկ ինչու գնաց բատիստականների մոտ։ Իբր թե եղբորը փնտրելու։ Ամրոցի մոտ նրանք մի տղա են բռնել։ Փախստականն ասաց։ Հիմա նրան կվերեմ այստեղ։ Չի կարող պատահել, դա Խիլարիոն չէ։ Ինչ իմանաս։ 15-16 տարեկան, բարձրահասակ, սև մազերով, ես տեսել եմ քեզ, դու նրա հետ կամուրջի վրա էիր, նա քո ընկերն է։ Դե լավ, ես կխոսեմ Ռոբերտոյի հետ, հանգիստ քնիր։
Հիմա ինչ անենք? Ամրոցի դեմ մենք առայժմ անզոր ենք։ Լսիր, եթե քո ընկերը վտանգի մեջ լիներ, դու կփրկեիր նրան։ Անպայման, դա մեր գլխավոր օրենքն է։ Իմանան, որ նա իմ եղբայրն է։ Նստիր, հանգստացիր։ Եթե նրանք իմանան, որ ես եղել եմ լեռներում, ինձ էլ կսպանեն, եղբորս էլ։ Պինկրած, չեն իմանա, բացի քեզնից ոչ ոք չգիտի, որ դու եղել ես Աբստամների մոտ, եթե լռես, ամեն ինչ լավ վերջանա, իսկ եղբայրը չճանաչես քեզ։ Ինչ գործ ունեմ եղբորս հետ, նա պատիստական է։ Ես պետք է գնամ լեռները։ Եթե եղբայրը տազնի մարդը և ոչ թե դավաճան, նա դեռ պետք կգա մեզ։ Հեռացիր, Ալբերտո Պիրալտո, խռովարների հետ կապ պահպանելու համար դատապարտված ես գնդակահարության։ Այնուամենայնիվ դուք տանուլ կտաք։ Գնա-գնա։ Ինչով կարող եք բացատրել մեր կորուստները, ձեր զինվորներից երկուսը երեք գերի հանձնվեցին։ Նրանք վաղուց չէ, որ ծառայում էին։ Նստեք։ Դեռ փորձ չունեին։ Իսկ ոմանք այնքան փորձ ունեն, որ կարողանում են դուրս պրծնել կապրալի ձեռքից։ Դուք որևէ բան լսել եք ձեր եղբոր մասին։ Ոչ։ Բայց հավանաբար գիտեք, թե որտեղ է նա։ Ոչ։ Ոչ։ Նստեք, կապրալ։ Կապրալ, ժամանակը չէ, որ դուք սպա դառնաք, ես ուզում էի ձեզ կոչում շնորել։ Շոգներ, գրավ! Ձեր նյարդերը կարգին չեն, կապրալ, և ինձ թվում է, որ դուք արժանի չեք սպայի կոչման։ Ես ձեզ զգուշացրել եմ, դուք ձեզ շատ տարօրինակ եք պահում։ Համաձայնվեք, որ այդ տղայի հետ ձեր կապերը կասկած են հարուցում։ Բացի այդ, ես տեղեկություններ ունեմ, որ դուք կապ եք պահպանում խռովարարների հետ։ Կապիտան, ես բողոքում եմ։ Կապրալ Կալցադո, հանձնեք զենքը։ Այդպես, իսկ հիմա, պանտից այստեղ բերեք այն տղային։ Սարի։ Կամիլո։ Չի դավաճեցիր։ Կամիլո, ես կու եղբայրն եմ։ Ինչ։ Խիլարյոն։
Հագնա, լակոտ։ Խիլարյո, ոչ մի խոսք։ Լսում ես։ Ով է այս տղան կապրալ։ Ես նրան չեմ ճանաչում։ Իսկ նա ձեզ ճանաչում է և վաղուց է ձեզ սպասում այստեղ։ Ճիշտ է։ Այո։ Վերցնում եք, այսպես ավելի լավ է սպասվում։ Դու վաղուց չէ այդպես էլ քո եղբորը։ Իմ եղբորը։ Ես արդեն ասել եմ, որ քանի տարի է, ինչ եղբորը չեմ տեսնում։ Մի խառնվեք, կապրալ։ Ես ձեզ չեմ հարցնում։ Դու ճանաչում ես սրան։ Այո։ Դու սրանը իր փնտրում երբ քեզ բռնեցին Շարասեմ մոտ։ Այո։ Դու այստեղ ես հարցրել նրա մասին։ Այո, մի կնոջից հարցրի։ Այդպես, երբ ասում ես այո, ինձ ավելի ես դուր գալիս։ Դու ինչպես ճանաչեցիր նրան։ Ու, կապրալին։ Ուրիշելու։ Նրա դրճանակից և ընդհանրապես։ Ինչ ասել է ընդհանրապես։ Դե ընդհանրապես ես ձեզ էլ ճանաչեցի։ Միայն դուք և կապրալը շքանշանի ժապավեններ ունեք։ Ինչի կորս ունեն այստեղ ժապավեններ։ Այո։ Մաղապատիշի կատարեացրած։ Լավ, մնացեք այստեղ սերժանտ։ Այդ ինչպես թե ինձ էլ ճանաչեցիր։ Չէ որ դու կապրալի հետ միասին էիք, այն գիշեր ճանապարհի վրա։ Մոտ արի։ Դուք էլ մոտեցեք, կապրալ։ Ավելի մոտ։ Սերժանտ։ Ապա ուշադիր նայեք նրանց։ Այո, նման են։ Ես քողոքում եմ, կապիտան, սա։ Սա ուրության արկ է։ Լռեք, կապրալ։ Սա քո եղբայրն է։ Ասա, ճանաչում ես սրան։ Այո, ինչպես և շատ զինվորների։ Կապրալ, քո եղբայրն է, թե չէ։ Պատասխանիր։ Չէ։ Հապա ինչու ես եկել այստեղ։ Հիմա միայն զինվորները փող ունեն։ Ես այդպես։ Մուրացկան է ձևանում։ Մենք կիմանանք, թե ինչ է պետք նրան։ Տարեք բանդ։ Շամապա։ Դուք կարող եք գնալ, կապրալ։ Կմնաք իմ տրամադրության տակ։ Սուրբ Մարիամ Աստվածածին, աղաչում եմ քեզ, պաշտպանիր իմ զավակներին, փրկիր նրանց փորձանքից, աղաչում եմ քեզ։ Մենք մեկ հիչ ուշացանք, Հավուլը պրգեց իր ջոկատը, նա ապահովեց նահանջը և… Ինձ կարող ես ճշմարտությունն ասել։ Բողորմիրից Աստված աղաչում եմ քեզ, պարգիր նրանց մայից, պարգիր ու պահպանիր իմ զավակներին։ Հիլարյո, ընտեսել են ամրոցի մոտ։ Երևի խոզին նրա հետ է։ Այսօր սպանել են էլի մի հոգու։ Ոչ, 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 դուք պետք է գտեք խոզեի և Հիլարյոին, այսօր, հենց հիմա։ Չի կարելի նրանց մենակ թողնել, փրկեցեք, այդ գազանները կսպանեն նրանց, չեն նայ, որ դեր երեխա են։ Այդ էր պակաս, որ երեխաներն էլ կրվեն, եթե դուք ուզում եք պայքարել, պայքարեք ինչպես կուզեք, պատերազմը մեծերի գործն է, հանգիստ թողեք երեխաներին, նրանք ձեզ մոտ փախարիս, դու կլոքեցիք նրա։ Հանգստացիր։ Գնանք։
Ճշմարիտ մասա ինձ. Ռաուլին տանջա մահարեցին շները. Մենք տեղեկություններ ենք ստացել, որ տղան ծակումով իսկապես Ռիոնդայից է. Բայց մեր ժամանակներում ոչ ոքի չի կարելի վստահել. Նույնիսկ ինքդ քեզ. Հուսով եմ, չեք պահանջի, որ ես ներողություն խնդրեմ ձեզանից. Ամեն ինչ կարգին է, ճիշտ այդպես, կարող եք գնալ, սպասեք, բաց թողեք տղային. Լսում եմ, կապիտան. Եվ այսպես, դուք հասկացաք, թե ինչ պետք է անեք, պատասխանատու առաջադրանք է, երեք շաբաթից ես պետք է ամեն ինչ իմանամ, ոչ մի քայլ չհեռանաք կապրալից. Կապիտանից ինչ դուք? Աստիճանի բարձրացում կստանաք. Պարզը? Պարզը. Գրացեք. Դու որտերից եկար? Գյուղից, Ռիոնդայից. Իսկ մինչ այդ որտերը իր? Երբ մայրիկը մեր ավուզում էի գրել քեզ, գնացի Սանտիագո. Սանտիագո. Ուրեմն Լեռներում չես եղել? Եղել եմ, բայց նրանք ինձ ետ ուղարկեցին. Ասացին, որ դեռ փոքր եմ. Բայց ես կվերադառնամ նրանց մոտ. Խիլարյո, մեր գյուղում գիտեն, թե դու որտեղ ես? Նրանք կարծում են, որ ես Լեռներում եմ. Իսկ իմ մասին, ինչ են խոսում իմ մասին? Նրանք կարծում են, թե դու ես Լեռներում, ապստամների մոտ. Կամիլո, օգնիր ինձ. Քեզ փող է հարկավոր? Ա, վերցրու. Ինձ զենք է հարկավոր. Կամիլո. Կժվել ես, ինչ է, գնանք այստեղից. Ես քեզ մի բան էի ուզում հարցնել, բակում չէր կարելի. Միայն թե արագ. Իսկի, իսկի, դուրս գնա, դուրս գնա. Ուզում եմ ջոկատ գնալ, այնտեղ առանց զենքի չեն ընդունում. Դու ուզում ես, որ ես քեզ համար զենք չարեմ? Այո, Կամիլո. Գնա. Մենք կհանդիպենք այսօր գերեզմանատանը. Բարեքն է, թույլ տվեք զեկուցել. Եկեք, եկեք. Դուք որևէ մեկին փնտրում եք? Ոչ. Այո, սերժանտին. Ես նրան չեմ տեսել. Խոզեն. Խոզենը. Իմ ընկերը. Մոտենանք. Ինչու եք բռնել դրան? Պտտվում էր ամրոցի շուրջը. Հետո ինչ? Ուզում եմ տանել կապիտանի մոտ. Կապիտանը ես նոր ամեց վրընդել այս մեկին, դուք երկրորդին եք բերում. Կորեք այստեղից փսլնկոտներ. Նա երբ է գալու? Հենց որ մտնի, քանի անգամ եղել եմ այստեղ, բայց միայն հիմա նկատեցի, որ այս կինը նման է իմ մորը. Սա հաստատամայրն է? Գիտեմ, երբես մի քիչ մեծանամ կփորձեմ նկարել նրան. Կարողանաս? Հա, կարծում եմ կկարողանամ, եթե աշխատեմ ինչպես պետք է. Բայց չէ, որ դու աղքատ ես, իսկ ներկերը թանկ են։ Թանկ են։ Երբ կռիվը վերջանա, ամեն ինչ էժան կլինի։ Ապստամները շուտով սրանց կհաղթեն։ Ես էլ կսովորեմ, հրամանատար կդառնամ։
Նրա գալու ժամանակն է։ Գուցե նրան ինչ-որ բան խանգարել է։ Գուցե հրամայելին որևէ տեղ գնալ։ Իսկ եթե եկել է եւ մեզ չի գտել։ Արդեն մտնեց։ Գնանք գերեզմանատուն։ Նա դեռ չի երևում։ Գնամ տեսնեմ ինչ եղավ։ Ես էլ կգամ։ Ես մենակ պիտի հանդիպեմ նրան։ Լարյո, իսկ եթե դա ծուղակ է։ Չէ, չէ, չի կարող պատահել։ Նա պիտի գա։ Նա խոստացավ գա։ Այդ դեպքում ես կսպասեմ այստեղ։ Չէ, չէ, այստեղ լավ չի։ Գնա այնտեղ, ծովապ։ Մարդը երբեմն կորցնում է խելքը, չարժեր ուշտանալ, ինչի համար կապիտանը չի վստահում քեզ, բայց դա ճիշտ չէ, որ դու խռովարանների մեջ եղբայր ունես, իսկ եթե ճիշտ է, կապիտանը քեզ էլ եղբայրդ հետ պատին դեմ կտա, անփառունակ մահ, ես քո տեղը լինեի, ես այդ տղային Եվ կապիտանն այլևս չէր կասկացի։ Կամիլո Գնա այստեղից Համիշապես հեռացիր Ինչ ուզեմ չբերեցիր Չկարող ծաճարել Ուրեմն չես ուզում Այո, չեմ ուզում, այլևս չգաս ինձ մոտ։ Չեմ ուզում եւ չեմ կարող, դա ինքնասպանություն է, հասկանում ես։ Դու ուղղակի վախենում ես։ Ես զինվոր եմ։ Դու պատիստական ես, ես դա հենց հիմա հասկացա։ Դու ոչինչ չես հասկանում, Խիլարիո։ Ինձ համար զզվելի իմ ընկերների արհամարանքը, բայց ես չեմ կարող քեզ օգնել։ Ես բանակում եմ եւ չեմ կարող դրժել երդումս, Խիլարիո։ Դու խոստովեցիր։ Դու խոստացար զենք բերել ինձ։ Դա անհնար է, Խիլարիո։ Մեզ հետևում են։ Եվ եթե բռնեն, ամենչապես կգնդագահրեն։ Դու սրան չգիտես։ Գիտեմ։ Գնա։ Դու պարզապես վախ կոտ ես։ Չքվիր այստերից։ Գնա։ Գորիր աչքից ես։ Խիլարիո, Խիլարիո, ձերք մի տուր ինձ, գնանք երներիտ մոտ։ Ինչ ես ուզում անել, վերադարձիր գյու, սպասիր մինչև ամեն ինչ կվերջանա։ Երանի երբեք չգտնեի քեզ,
Լավ, ես ամեն ինչ կանեմ։ Կփորձեմ, սպասիր ինձ մարմարը հրեշտակի մոտ։ Բայց մենակարի, ես երկու անգամ կկրակեմ, դա ազդանշան կլինի։ Կապրալ, դու ինչ-որ բան ես ուզում ասել։ Չէ, ես տակացա, ներիր ինձ։ Չէ, ամենաթանկը։ Այսա մեզ հարմար է։ Հավա ոտքի։ Բանանատ ոտքի։ Ասացի ոտքի։ Ինչու ես լռում։ Նազենք կբերի։ Այո։ Խոզե, դու մին բարկանա։ Լսիր, թե ինչ եմ ասում քեզ։ Ես մենակ կգնամ այնտեղ, ես դու գնա տուն։ Ես զենքը կթաքցնեմ և կգամ քո ետևից։ Հետո մենք միասին կորոշենք, թե ինչպես գնալ վերները։ Իսկ եղբայրդ կգա մեզ հետ։ Նազդան շանկը դա, երկու կրակոց։ Չեմ կարծում, որ նա մեզ հետ գա։ Եվ չի էլ գա, քո այդ եղբայրը։ Ես չեմ հավատում նրան, սա ծուղակ է։ Խոզե, գնա տուն։ Չեմ գնա, դու ինձ մի անգամ տուն ուղարկել ես։ Եթե տուն չգնաս, Խոզե, մեր մտադրությունը կտապալվի։ Զգուշ եղիր։ Հեյ, բաց արա։ Իսկ դու ինչ ես անում այստեղ։ Կապիտանը հրամայել է հսկել զինապահեստը։ Նա էլ բան է հնարել։ Բարի գիշեր։ Բարի գիշեր։ Ha ha ha.
Hei, Iscu! Are ինձ մոտ. Արի. Այդպես կեսել շնից. Հեր, Իսկի, հատերից կանգնիր? Այդպես, այդպես, լավ է, լավ է. Ապրես. Չէ, մի քիչ էլ դե. Այդ ու ծույլիկ, չեմ յուրասիրիք ես. Պես ինչ համեղ է? Պես, պես, պես. Հա, ասկացար, հա? Ապրես, ապրես, Իսկի. Լավ է? Իսկի մավ, Իսկի? Մատկի, մատկի, այս պես, իմա էլ, մի անգամ էլ, ետ սատկիր, պես, այս պես, լավ է, իսկ իմա բիսկի, արի պարենք, բրավ, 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 Апрель, апрель, Лиски, подотми, рам, папа, ра, рам, папа. Այդպես, այդպես, արի, արի, մի քիչ էլ, այդպես, ստացիր վիսկի, խելացի շնիկ. Հեյ, ժամապա, այդ ինչ ներկայացում է, դուք պահագագետում եք, թե կրկեսում։ Հրացրեք շան։ Գնա, վիսկի, գնա, գնա։ Հանչիր պետին, պահակապետ, գալիս եմ. Կապրալ կալցոտում գնում ես տուգելու պահակակետերը. Լավ, կարող է գնալ. Կապրալ. Դուք մենակ եք գնում? Ստիպված եմ, սերժանտված ես դու միրեն. Զինվորներ չեք վերցնում? Կարիք չկա, կապիտան. Բաց թողեք։ Չէիր ուզում անանք ստացնել։ Կապիտանը պարկացով։ Չէ։ Նորից կպատժվես։ Արխմիր։ Ժամանակն է։ Հակակետ համար վեց։ Ոչ ինչի պատահել։ Զգուշ եղեք, մի խրովարանները կրակ բացեցին մեզ վրա։ Ուց է մեզնից մեկը մնա։ Չէ, գնացեք կամ միլով։ Լավ։
Ոչ լինեք, լրիր։ Տեսնում եմ, դու ուզում ես ազատվել ինձանից։ Ժամադրված ես։ Գործով։ Ինչ ես պնդրում այդտեղ։ Իմ շիշը։ Կտար։ Կտա։ Մի կունել ինձ դուր։ Ոտքերիս տակ է, վերցրու սերժան։ Չասել։ Դուրս արի։ Լավ ես մտածել։ Սենքը գողացել և ուզում ես հանձել խրովարաներին, կարծում ես չասկացա, որ այն տղան, որի մասին ասում է իր մուրացկելը քո եղբայրն էր։ Ես վաղուց էի գալ Ֆինգելի, իսկ իմ ամեն ինչ պարզ է, քո երգը երգված է։ Է, ձերքերդ վեր։ Ուր գնացին կապրալ ու սերժանտը։ Այն կողմը, կապիտան։ Վաղուց են գնացել, 5 րոպե առաջ։ Ինչու ես դանդաղում, ափսոսում եմ բաժանվել։ Դուրս արի։ Չէ, ինձ համար այստեղ ավելի լավ է։ Դե դուրս արի։ Ոգնիր պետք է պրկել նրան, խզարի են ծուղակն են կերային տեղ կրակում է։ Դու որտոգը ծայտնվեցիր։ Հոսե։ Ինչ է բատահել Խիլարյույն։ Նրա եղբայրը բատիստական է, իսկ Խիլարյույն։ Որտեղ են այմա։ Նորից այդ մուրացկան եմ։ Կրակեմ։ Իսկ գուց են ամենակ չէ։ Աչկից բաց չտոնեք։ Thank you.
վերցրեք։ Մենք հուշացանք։ Նրա եղբորը սպանեցին։ Առաջ! Առաջ! Նրանք այնտեղ ավելի շատ են։ Բռնիր,